մենք նախ սկսենք այնտեղից, որ ինքնակրթվեցինք, սկսած մեր, հա, բառապաշարից, մեր ակադեմիական կարողություններից, մեր հնարավորություններից, սկսեցինք խուսափել կրթության ժամանակ դասախոսության ձևաչափից, որովհետև դա հետաքրքիր չէ, երբ որ ունենում է անընդհատ շարունակականություն, որովհետև այսօրվա երեխաները հետաքրքրություններով լի են և որպեսի դասը ներգրավող լինի, պետք է ամեն ինչ լինի ինտերակտիվ, հա, գունեղ, ակտիվ, ստեղծված իրավիճակում, ուրեմն ես խոսեմ իմ մասին, հա, ինձ ամեն ինչը հետաքրքրում էր, ես սկսում էի պրպտել, գրանցվել բոլոր առցանց դասերին, բոլոր գործիքներից, գոնե փոքր-փոքր իմանալ, որ կարողանամ ճիշտ ներկայանալ, աջակցությունը ուսուցիչների, հա, մեկ-մեկու այդ ուսուցչական, ինչպես ասեմ, այդ լսարանը մեծացավ, հա, որ մենք շփվում էինք իրար հետ, նոր ընկերներ ձեռք բերեցինք, փորձի փոխանակում արեցինք, այսքան է երևի։ Սուսանա ջան, դուք ինչ կասեք, հիմա հաճախ խոսվում է, որ կարելի է նաև օրինակ փոխարինել լսարանային ստացիոնար կարգությունը հեռավարով, և հատկապես խոսում են, որ սեպտեմբերի շարունակեն հեռավարը, ձեր կարծիքով։ Ես էլ եմ կարծում, որ դա կարող է լինել մեկը մյուսի շարունակությունը, բայց ոչ մեկը մյուսին կարող է լրացնել, մասամբ կարելի է, հա, որոշ դասեր կարելի է և առցանց կազմակերպել, որոշներն էլ կարելի է առկա շփումով իրականացնել, որովհետև օրինակ առցանց շփման ժամանակ ուզում է մեր գործնական հմտությունների ձեռքբերման գործընթացը, հա, ուզում է հաղորդակցումը, շփումը, այս աշխատում եմ տարական դասարաններում եւ փոքրիկները ուսուցիչ ներմուծության եւ ուշադրության կարիքը շատ ունեն, դա հենց ուզում է,